որ այսօր դեռ ամբողջ ժողովրդին շնորհավորել որ սատանում պահող պահպանում է բանը։ Եվ շնորհակալություն հայտնել մեր բանակից, մեր զորված ընկերներից, ծնողներից, զավակներից, քույրերից, եղբայրներից, հայտնել շնորհակալություն, որ իրենց արունով պարապասվեցին մեր հողը։ Եվ դեռ շնորհակալություն որպես իրենամը, բայց այլևս մեկ անգամ չստացվեց նրա մոտ։ Արեն Ուրեսյանի մահով նա մարտիրոսվեց, ևս մի վարող լինակ դարձավ մեր զինվորների համար։ Ցավով եմ ասում, որ ունենալով հանդերձ մենք այն ամենայնիվ ձեռք բերեցինք, մենք ձեռք բերեցինք հպարտություն, մենք չի ստացեցինք այդ բանակի ուժը մեր զինվորի ոգին։ Իսկ հնակարապորտը ձեռք բերեց ամոթ, գողի կարգավիճակ, այնպես որ թրեք։ Շնորհավորում եմ մեր ժողովրդին, շնորհակալություն եմ հայտնում ձեզանից, որ միշտ մեր կողքին եք, և թող Աստված պահպանի հայ ժողովրդին, հայոց բանակին, նրա հրամանատարներով և նախարարով և երեգույն գլխավոր հրամանատարի Աստված ձեզ պահպանի։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սերյան Մուշեղի Հովհաննյանի